Թուրքիան կդառնա ջրի պաշարներով աղքատ երկիր։ 1993-ից սկսած ողջ աշխարհում մարտի 22-ը ՄԱԿ-ի կողմից հայտարարվել է ջրի համաշխարհային օր։ Ինչպես այլ երկրներ, այնպես էլ Թուրքիան բախվում են խմելու ջրի պաշարների պակասության խնդրին։ Այս մասին ասել է Թուրքիայի համալսարանի պրոֆեսոր Ասիզե Այոլը։ Գնահատելով Թուրքիայի երաշտի քարտեզի տվյալները, մասնագետը նշել է, որ կենտրոնական Անատոլիայի, Մարմարայի, հարավ-արևելյան Անատոլիայի, Սև և Էգեյան ծովերի շրջանների կարևոր հատվածներում նկատվում են խիստ ուժեղ, ուժեղ կամ չափավոր ուժեղ երաշտներ։ Ուշադրություն դարձնելով այն հանգամանքի վրա, որ Թուրքիայի բնակչությունն արագաճում է և արդյունաբերությունը զարգանում, ենթադրվում է, որ 2030-ին Թուրքիան կարող է անցում կատարել դեպի ջրային պաշարներով աղքատ երկրների կատեգորիա։ Իզմիրի զգալի հատվածում նկատվում է ուժեղ երաշտ։ Հայտնի է, որ ամսական մի քանի աստիճանով բարձրանում է քաղաքի ջերմաստիճանը, ասել է Այոլը։